Կա երեք փաստոր են մերժեց Հովիկ Աբրահամյանի քաղաքացիական Հայաստանում հնարավոր է իսկապես կազմակերպել։ Ես կարծում եմ, որ եւ ազգային ժողովի նախագահի եւ վարչապետի քունը 3 գիշեր չի տարել դրանից։ Բան սակայն ինչի՞ չի անել իշխանությունը։ Իշխանական երեկը սպասում է դարձյալ ձեր առաջարկին։ Մենք քննարկումների համար բաց ենք։ Մենք որևէ առաջարկություն չունենք։ Վերջին առաջարկն էր երեկ հանրական ժողովի։ Ես նորից քննարկում եմ իրենց հետ։ Ինչպես օրինակ սահմանամերջ գյուղերի որ օրենքը երկարեց մոտ 3 ամիս, որովհետև ասում են 6 խմբակցություններով դիմել ենք, գնանք համատեղ քննարկելու։ Մարդիկ չեկան, բայց մենք համատեղ քննարկեցինք եւ հասանք արդյունքի։ Նրանք չեն ուզում աշխատեն։ Նրանք ուզում են աշխատացնել եւ դրանով հեղինակություն վայելել, սա է։